Քննարկում ենք հարցամար 18-ը պետական գույքն օտարելու մասին հարցազեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչե Տերտերյան։ Խնդրեմ, պարոն Տերտերյան։ Շնորհակալություն, հարգելի ներկաներ, կառավարության քննարկմանը ներկայացվում է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության պետգույքի կառավարման կոմիտեին ամրացված պետական սեփականություն հանդիսացող Երևանի Արաբկիր վարչական շրջանի Օրբելի փողոց 23 հասցեում գտնվող 9905 քառակուսի մետրով շենք շինությունները եւ դրանց օգտագործման սպասարկման համար հատկացված 3.3 հեկտար մակերեսով եւ 43.6 քառակուսի մետրով բաժնային սեփականություն հանդիսացող հողամասերը օտարման ներկայացնելու որոշման նախագիծը օտարումը նախատեսում է իրականացնել մրցույթով։ Այս գույքը պետական գույքի կառավարման կոմիտեին է հանձնել 2013 թվականին, իրենից ներկայացնում է պարոն վարչապետ նախկին զինվորական հիվանդանոցի շենք շինությունները եւ դրանց օգտագործման եւ սպասարկման համար առանձնացված համապատասխան հողամասը։ Կառավարության 20 թվականի 12.76 որոշման համապատասխան գույքը ներկայացվել է մեկ անգամ օտարման մրցույթով գնահատված արժեքի 100%-ի չափով, շուրջ 8.2 միլիարդ դրամ ծավալով, սակայն մրցույթը չի կայացել հայտեր չլինելու պատճառով։ Հաշվի առնելով վերոնշյալը, այս նախագծով, որը հիմա ես ներկայացնում եմ կառավարության քննարկմանը, առաջարկվում է գույքը օտարել մրցույթով մեկնարկային գին սահմանելով գնահատված արժեքի 80%-ի չափով, շուրջ 66 միլիարդ դրամ ծավալով։ Ուզում եմ զեկուցել կառավարությանը, որ նույնիսկ այս պարագայում այս գնահատված գինը ավելի բարձր է, քան կադաստրային մոտարկված շուկայական արժեքը։ Նախագծով սահմանվում է նաև, որ գույքի վաճարքի գինը գնորդները կարող են վճարել միանվագ, ինչպես նաև 5 տարիների ընթացքում, բնականաբար ներկայացված առաջարկները կհաշվարկվեն կշռային գործակիցներով, կտրվի առավելություն միանվագ վճարում կատարողին, որը հնարավորություն կստեղծի մեր կարծիքով ավելի լայն մասնակիցների շրջանակ ներգրավելու այս հնարամրցութային առաջարկի մասնակցելու առումով։ Որոշման նախագիծը շատ մանրամասը նկարագրում է ամբողջ գործընթացը, որովհետև կան վճարման պարբերականություններ, չափականակներ եւ բոլոր ռիսկերը հաշվառված են այն առումով, որ գույքը ծանրաբեռնված չէ այլ տիրապետողներով, այլ օգտագործողներով, եթե դրանք կան, իսկ այդպիսիք կան փոքր ծավալով, ապա նախանշված են նաև այն ժամկետները, որոնցում որ իրենք դուրս կգան և համապատասխան գործընթացները կապավեն։ Այսինքն մանրամասն որոշման նախագիծը բոլոր հարցերի պատասխանները տալիս է, ես չեմ ուզում ծանրաբեռնեմ այդ դետալներով, բովանդակությունը դա է, որ մի անգամ դրել ենք մրցույթը չի կայացել, հիմա փորձում ենք երկրորդ մրցույթը կազմակերպել սահմանված կարգով 80% չափով մեկնարկային գին սահմանելով։ Շնորհակալություն։ Լեմ պարոն Տերտերյան, հարգելի գործընկերներ, պետական գույքի արդյունավետ կառավարումը մեր ամենակարևոր մարտահրավերներից մեկն է, որովհետև մենք այսօր ունենք ահռելի քանակությամբ պետական գույք երկրում, որը ոչ մի եկամուտ, ոչ մի արդյունք, ոչ մի ավելացված արժեք երկրին չի բերում։ Այսինքն հազարավոր օբյեկտներ, որոնք համարվում են պետական, և դրանք չեն աշխատում ուղղակի կամ մաշվում են, օրինակ շենքեր շինություն, որոնք չօգտագործվելու պատճառով մաշվում են, այսինքն վնաս են կրում, օգուտը բացաթողնված և պլյուս դրան վնաս են կրում, և այստեղ մենք պետք է շատ լուրջ հետևություններ անենք, որպեսզի հասկանանք, թե ինչ պետք է անենք, որպեսզի պետական գույքը արդյունավետ կառավարենք։ Կամ մենք ունենք դեպքեր, երբ որ կա պետական շենքեր, որոնք ըստ էության չեն օգտագործվում, և կան դեպքեր, երբ որ պետական գերատեսչությունները վարձակալում են տարածքներ այնտեղ տեղավորվելու համար։ Այս թեման էլ մենք պետք է լրջորեն ուսումնասիրենք, իհարկե կարող են ոչ տեղեր լինել լոկացիայի խնդիր, ոչ տեղեր զուտ քաղաքաշինական նպատակահարմարության խնդիր, բայց սա մեզ համար կարևորագույն թեմա է, և ուզում եմ ասել, որ մենք ըստ էության պետական գույքի կառավարումը որպես պետական բյուջեի եկամտային հոդված ըստ էության
առանձնապես տենց ուշադրության կենտրոնում չենք էլ պահում, որովհետև համարում ենք, որ եթե նույնիսկ մենք ունենք, ասենք, մի քանի տասնյակ միլիարդ դրամ գնահատված գույք, որը պետք է օտարվի եւ դրա արդյունքում պետական բյուջեն եկամուտներ ստանա, մենք ելնում ենք այն կանխավոր կացով, որ փաստ չի, որ այդ գույքը հնարավոր կլինի վաճառել։ Հիմա այս պարագամ, երբ որ մենք ունենք Երևան քաղաքում Օրբելի փողոցում 3 հեկտար տարածք, պարոն Ավետիսյան, հիմա մենք վերլուծել ենք նախորդ անգամ, երբ որ մենք մրցույթ ենք դիմել, ինչու մրցույթը ինչու չի օտարումը տեղի չի ունեցել։ Եվ այս նոր փուլում ինչն ենք փոխում, որպեսզի դա տեղի ունենա։ Շնորհակալ եմ, մեծարգով պարոն վարչապետ։ Նախ առաջին հերթին կարող եմ նշել գույքի բավականին բարձր արժեքը մեր տնտեսության համար, բավականին մեծ ծավալային առումով արժեքը։ Այս պարագայում մենք մի փոքր իջեցրել ենք մեկնարկային գինը, այսինքն հնարավոր առաջարկների նվազագույն գինը մի փոքր իջեցրել ենք, սահմանելով 80%, որպեսզի մասնակիցների ավելի լայն շրջանակ հնարավորություն ունենք ներգրավելու մրցութային գործընթացին, և նաև փորձը պետական գույքի օտարման և մասնավորման հուշում է, որ մեկնարկային ավելի փոքր, ավելի ցածր գին դնելու պարագայում շատ հաճախ գույքը ավելի բարձր արժեքով է օտարվում, քան ավելի բարձր մեկնարկային գին դնելու պարագայում, որտեղ մասնակիցները գալիս են, մրցակցության մեջ են մտնում և արդյունքում գնային առաջարկը ավելի մեծացնում են։ Այս պարագայում նաև հարկ է նշել, որ մենք մրցույթի հաղթողին որոշում ենք ոչ միայն գնային առաջարկի պայմանով, այլ նաև ներդրումային առաջարկի պայմանով։ Մասնակիցները պարտավոր են ներկայացնել գնային և նաև ներդրումային առաջարկ, և հաղթում է այն մասնակիցը, որի այս երկու չափորոշիչները ամենաբարձրն են լինում, ընդհանուր միավորները այս երկուսի համադրման արդյունքում ամենաբարձրն են լինում, և նաև ներդրումային պարտավորությունների վերահսկողություն ենք իրականացնելու առաջիկա տարիների ընթացքում, եթե հաջողությամբ գույքը կարողանանք օտարել։ Ձեր թույլ տվությամբ նաև անդրադառնամ պետական բյուջեի եկամուտների մասով մեր այս տարվա արձանագրած ցուցանիշներին, 13 թվականից իրականացվում է եկամուտների էլեկտրոնային համակարգով հաշվառում, և կարող ենք արձանագրել արդեն իսկ, որ 13 թվականից մինչ օրս ամենաբարձր ցուցանիշն ունենք այս տարվա առաջին 5 ամիսների արդյունքում, որը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշները գերազանցում է առավելքան 5 անգամ, և նաև 13 թվականից լավագույն ցուցանիշն ունենք, և նոր հայեցակարգ։ Բայց այդ քանի օբյեկտի շնորհիվ, այդ քանի գործարքի շնորհիվ, այդ մի գործարքի թե չէ, մի գործարքի չէ, շուրջ 8 գործարք ենք իրականացրել արդեն օտարման, մասնավորեցման եւս 1-2, մի գործարքը ամենախոշոր գործարքը այստեղ հաշվարկվում է մենակ այս տարվա պետական բյուջեի մուտքի մասով, այսինքն 1/5-րդի մասով։ Շուրջ 10 գործարք։ Այսինքն ձեր թիվ, որ ասում եք, նկատի ունենալով Golden Palace-ի գործարքը, ամբողջ գինը չեք դնում մենակ այս տարվա բյուջեի մուտքը այդ մասով, այսինքն 1 միլիարդ դրամը հաշվի առնելով, և նոր հայեցակարգ ենք մշակել պետական գույքի կառավարման, և նախատեսում ենք հայեցակարգի ընդունումից հետո, որը արդեն իսկ ներկայացվել է կառավարության քննարկմանը, հայեցակարգի ընդունումից հետո իրավական դաշտի և մեխանիզմների առավել պարզեցման և կանոնակարգման արդյունքում վստահաբար առաջիկայում կունենանք կառավարման ավելի լավ համակարգ, և պետական բյուջեի վրա ցուցանիշները հստակ արդեն Երևան։ Շատ լավ, այստեղ էլ ծագում է նույն հարցը, ինչ ծրագրերի պարագայում։ Մենք համոզված ենք, որ բոլոր պոտենցիալ գնորդները, որոնք կարող էին հետ, ու բոլորը իհարկե չափազանցված ասված, բայց հնարավորինս լայն շրջանակ տեղյակա, որ այսպիսի հնարավորություն կա և այսպիսի գույք կա, որը մասնավորեցման փուլում է, որտեղ սա շատ կարևոր է, և այստեղ էլ կարծում եմ պետական գույքի կառավարման կոմիտեն նույնպես պետք է հաղորդակցության պոտենցիալ շահառուների կամ պոտենցիալ ձեռքբերողների շրջանակի մասին պատկերացում ունենա, և նրանց հետ նաև աշխատանքային հաղորդակցություն ունենա, որպեսզի մեր գործարքները պատշաճ ժամանակում տեղի ունենան, կայանան, որովհետև եթե և երկրորդը, մենք ավելի արագ ըստ էության մենք ավելի արագ ընթացակարգերով, ասենք օրինակ նույն հոլանդական աճուրդի տրամաբանությունը չենք կարող դնել, երբ որ գինը իջնում է, երբ որ սկսում է հետաքրքրությունը, արդեն սակարկությունների ընթացքում սկսում է նորից բարձանալ։ Նկատի ունեմ, պետք է ավելի ճկուն, արդյունավետ, արագ
mecanismele care au anac nerdenel vor pezi mecanisme noriți pachat scxi așchate. Hantrem. Շնորհակալեմ, հայեցակարգով արդեն իսկ առաջարկում ենք ավելի պարզ, ավելի լավ մեխանիզմներ, նաև ձեր նշած մեխանիզմը, ինչպես նաև գույքի ներդրումային գրավության բարձրացման մեխանիզմը, օտարման նախապատրաստման և մասնավորացման նախապատրաստման փուլերում, հնարավորինս գույքի հետ կապված խնդիրների լուծման, գույքի հետ կապված նախագծային որոշակի աշխատանքների իրականացման արդյունքում բարձրացնել դրա պահանջարկը, դրա գրավչությունը շուկայի համար և նոր ներկայացնել օտարման այս բոլոր պրոցեսները նոր հայեցակարգով նախատեսվում են և կարծում եմ շուտով արդեն կունենանք ընդունված։ Մենք քննարկել ենք մի քանի անգամ աշխատանքային կարգով, որ եթե ոչ բոլոր գույքերը, այլ տեսանելի գույքերը, օրինակ իրեն նաև օշտել իրավաբանական անձի որոշակի շրջանակով և մարդը ձեռք բերի արդեն ոչ թե տարած, որ հետո պետքա երկար պրոցեդուրաներով սեփականության վկայական և այլն, այլ գնի օրինակ սահմանափակ պատասխանատվության ընկերություն, որը արդեն ունի կնի, քաշվի համար, սեփականության վկայական և այլն, և այլն, և շին թույլտվություն պոտենցիալ, չնայած այդ դեպքում ինչի նախագիծ պետք է լինի, այսինքն գոնե նախնական ինչ-որ բաներ, այսինքն ոչ թե հեկտարով հող ձեռք բերի, ոչ թե շենք ձեռք բերի, այլ օրինակ ձեռք բերի սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություն, որի սեփականատերը օրինակ կառավարությունն է կամ կառավարության հետ առնչվող մի մարմին, քաղաքացին ուղղակի այդ ամբողջ փաթեթը ձեռքա բերում և դառնում է սեփականատեր և հաջորդ պահից այդ գործարքը տեղի ունենալու արդեն կարող է որևէ քաշք գնալ և այդ գույքի վրա արդեն կոնկրետ մտածել իր ներդրումների մասին։ Համեցեք։ Շնորհակալ եմ, այստեղ իհարկե համաձայն եմ ձեր դիտարկումների հետ, բայց բավականին նուրբ սահման ունենք մրցակցային միջավայրը չփչացնելու, այսպես ասած, որովհետև գաղափարի քննարկման ընթացքում կան տարբեր առաջարկներ, օրինակ նախագիծ արդեն իսկ ներկայացնել գույքի վաճառքի հետ, հա, մեր պատկերացումները դնել այդ պրոյեկտի տակ եւ այլն, այստեղ մենք պետքա փորձենք բավականին նուրբ լինել, բավականին զգույշ լինել, որպեսզի մրցակցային այսինքն գույքի հետագա պոտենցիալ օգտագործման արդյունավետության որոշումը ամեն դեպքում թողենք շուկային, ամեն դեպքում թողենք ներդրողներին, որոնք կարծում եմ շատ ավելի ճիշտ են կողմնորոշվում այդ պարագայում, քան մեր պատկերացումները կլինեն, էլի։ Չէ, բայց այդտեղ պարոն Քերոբյանի ասած նյուանսն է շին թույլտվությունը, բայց գույքը ինքը իրանով կարող է լինել ՍՊ, որը ունի այդ գույքը որպես սեփականություն, ունի կնիկ, ունի հաշվի համար եւ այլն, եւ այդպես շարունակ, որ քաղաքացին գույքը ձեռքա բերում եւ այդ պահից ինքը թող որոշի, թե հետագայում, եթե իհարկե մեր մրցութային պայմանով ինչ որ բան ամրագրված չի, որովհետեւ կարող են ամրագրվել, որ նաեւ սահմանափակումներ կարող են լինել եւ այլն, եւ այդպես շարունակ, այդ ուղղությամբ պետք է առաջ գնալ, որովհետեւ դա ներդրողի համար լրացուցիչ խթան է, որ քաշքշուկներից խուսափելու։ Խնդրեմ, պարոն Թովմաս։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, նաև թվայնացման օրակարգի հետ կապված կուզենայի նշել մի գործիք, որը ամբողջ աշխարհում էլի լայնորեն կիրառվում է, դա ազգային գեոպորտալի առկայության պարագայում համապատասխան թեմատիկ շերտերի առկայությունն է գեոպորտալում, օրինակ թե որ գույքերն են այս պայդրությամբ վաճառվում, և ընդհանուր առմամբ իրազեկման տեսանկյունից լավագույն տարբերակը հենց դա է, որ կապակցվում է և համայնքային գույքը, և պետական գույքը տարածական տվյալների տեսանկյունից գեոպորտալին, և յուրաքանչյուր ներդրող գիտի արդեն մի կետ, որտեղից ինքը կարող է ինֆորմացիա ստանալ, թե կոնկրետ այս պահին ինչ գույքեր են առկա, և հենց գեոպորտալով անմիջապես հնարավորություն ունենա հայտ ներկայացնել այդ գույքը հաճորդի հանելու։ Այսինքն այս գործիքի մասն էլ մենք կարող ենք մտածել, և հետագայում արդեն պետ գույքի հետ աշխատանքի արդյունքում այս գործիքը ևս ներդնենք։ Շնորհակալ եմ, պարոն Թովմասյան, շատ կարևոր դիտարկում է, մենք ժամանակին 18-19 թվականներին քննարկում ենք, որ այդպիսի էլեկտրոնային պլատֆորմ ունենանք, որտեղ հենց այդ մասնավորեցման ենթակա գույքերը արձանագրված լինեն, բայց հետագա քննարկումների ժամանակ հենց այդ տրամաբանությունը առաջ եկավ, որ ավելի լավ է մենք գեոպորտալը ունենանք, որտեղ ոչ միայն գույքի նկարը կլինի, նկարագրությունը կլինի, այլև իր մնացած
geodeziakan, kartezagrakan, tavialnere kelnen, asinkă marta voșmen guichi anună e vlusanăcar, caruana tesni. Ale mânațați parametrele arten geoportali, hamântanur, hasaneluician, paimanerum. E vor încă că tesni, în arauțiun câte gunena tesnel relief, în arauțiun gunena tesnel macheresă, în arauțiun gunena tesnel comunicația nerii necatmamp, aici et guichi. Հարաբերությունը եւ այն ժամանակ այդ պատճառով էր որ մենք հրաժարվեցինք ուղակի կայք լուսանկարներով կայք բացելու տրամաբանությունից եւ հիմա հույս ունեմ որ պետգույքի կառավարման կոմիտեի համագործակցելով այդ շերտը իսկապես մենք գեոպորտալը երբ ենք նախատեսում հանրային համընդհանուր հասանելի դարձնել Պարոն վարչապետ, այս պայմանագրությամբ տարածական տվյալների մասին օրենքը գտնվում է արդարադատության նախարարությունում իրավական փորձաքննության եւ այդ օրենքի ընդունումից հետո մենք արդեն համապատասխան հավելյալ շերտեր էլ կսկսենք մատակարարել գեոպորտալով եւ մոտ ապագայում մենք արդեն վերաձևակերպված գեոպորտալը հնարավոր շերտերով կգործարկենք եւ օրենքի ընդունումից հետո այդտեղ արդեն բոլոր պետական մարմինները հնարավորություն կունենան իրենց թեմատիկ շերտերը շարունակաբար տեղ ավելացնելու կարծում եմ որ սեպտեմբեր ամսին երբ որ ազգային ժողովը արդեն նոր նստաշրջանը կսկսի այդ ժամանակ մենք այս օրենքը արդեն ազգային ժողով հասցրած կլինենք Շատ լավ հարգելի գործընկերներ ուզում եմ հիշեցնել որ գեոպորտալը մի էլեկտրոնային հարթակ է որը ըստ էության էլեկտրոնային քարտեզ է Հայաստանի Հանրապետության բոլոր որ ներառում է բոլոր հնարավոր ենթակառուցվածքները փողոցներ տարածքներ Electragăței, Hovacner, Evalen, Evetpeș, Aurnac, Iharke, Nemen, Knarkele, Mikanean, Kamet, Mikani, Șerterkan, Amen, Gerateș, Tun, Istematic, Hasan, Eluțun, Kunena, Harain, Hasan, Eluțun, Elkalini, Ainkanov, Vorkanov, Vor, Mânațat, Cihakasi, Confidența Luțan, Gahniuțan, Amvatanguțan, Al-Shaherin. Imai este Hajovi scapez Daniel, te sec meg jamana cu neg micef tarva verci. Este Hajovi meg tarva antați cu med geoportale, certne lunenan, masna vorețman, vor Hasaneli Kelni, Evk Karavarvi, Petakan Guichi, Karavarman Comitei Cogmit, meg artene de la sați carteză, il amboș parametrelor. Կարող ենք ունենալ եւ պոտենցիալ ներդրողները կարող են ուղղակի դա իրենց համար կլինի աշխատանքային գործիք, որով իրենք կարող են ընտրություն կատարել, թե իրենց հետաքրությունների ոլորտում ինչն է, ընդ որում ամբողջ հանրապետության տարածքի մասին է խոսքը, ուզում եմ հիշեցնել, որ մենք 2021 թվականին ամբողջ հանրապետության Ortofoto, Lusanakara, Hanum, Engirakan, Asrel, Arachin, Ankam, Hayastani, Harapeucham, Patmucham, Mech. Asink, Nahkinum, Yerpek, Mer, Yerkri, Ambosh, Taratska, Orto, Asink, Otain, Lusanakar, Ner, Chenkunetsel, Devimait, Otain, Lusanakar, Neri, Bazai, Vara, Steucham, Petke, Henvi, Geoportala, Vora, Petke, Mes, Ambosh, Chakam, Patkeratsum, Yefte, Kutsunta. Comunicaționeri, amen în ce masin carci asați, vor ca cașiunța et capuni. Vom gheor că în duc bani nei ca să lu, ameți. Și nu am pe așa, artem hosvez de la masin, de merge usuna soluțiune pe guichi volor, tu nu ți-ai întâlnit, vor himna ca în hântire, e în ta carus, de potențial nedrog, zerberov, tankaje guic, nahapes pe caimana gone, Harca în uițiune, în ienta carus vasner vorca, jrimiațum. Ste carsum și ne uițiune în anelu, ce vor edgui că gânen. Pentru că motorii mana în harca în uițiune, și cana în ienta carus vasca, jritul tu uițiun caroana lui în stan al cen, caroana lui se vor tăi în căptelu. Au lișat hântiri voște ghinna guichi, iar că da, pe guică că vor și inși gânov. Ai în ienta carus vasne, avem potențial nedru mai în mici avere, vor caroana lui, tante sfaroc subiectă ani. Որտեղ եթե պարզվեց օրինակ որտեղ 8 հարկից ավել շենք չի կարա լուսարկի, այդ գումարը բնականաբար չի տալու, բայց դրա մասին խոսեցվեց արդեն լուծվում է հարցը։ Շատ լավ։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, ես այստեղ մեկ հարց եմ ուզում ուղղել պարոն Ավետիսյանին, քանի որ սա արդեն երկրորդ անգամն է այս մրցույթը անցկացվում, ենթադրում եմ, որ մենք այստեղ մի հանձնարարական ունենք կոմիտեի ղեկավարին, որ Այս որոշումը կայացնելուց ոչ ուշ քան 90 օր հետո մրցույթը ավարտի։ Եվ հանձնարարականի մյուս կետը նաև որ այդ մրցույթի ավարտից ոչ
ուշ քան 30 օր առաջ հրապարակաստինի մրցույթի պայմանները, այսինքն եթե մենք մեկ անգամ արդեն այս մրցույթը իր պայմաններով հայտարարել ենք, այդ պայմանները մեզ հայտնի են, դա նշանակում է, որ այստեղ գրած 3 ամսյա ժամկետից հանած 30 օր, ձեզ ևս 60 օր պետք չէ այդ պայմանները հրապարակելու համար։ Կարծում եմ, պարոն վարչապետ, քանի որ սա երկրորդ մրցույթն է արդեն, այս ժամկետը 3 ամսյա այդ հրապարակման համար պայմանների պետք է կրճատել և պոտենցիալ մասնակիցներին ավելի շատ ժամանակ տալ, որ իրենք ծանոթանան մրցույթի պայմաններում և իրենց առաջ պայմաններին և իրենց առաջարկը ձևակերպեն։ Այսինքն մենք կարող ենք հիմա, եթե նոր լիներ այս ամբողջ պրոցեսը կազմակերպող, առաջին անգամ լիներ, գուցե կոմիտեին 60 օր պահանջվեր, որ ինքը բոլոր պայմանները իմի բերեր, ամփոփեր և հրապարակեր։ Ենթադրում եմ, սա այն դեպքն է, որ այդտեղ արդեն ամեն ինչ պարզ է, եկեք այս 3 ամսյա ժամկետը կրճատեք, ավելի շատ ժամանակ տվեք ներդրողներին, որ ավելի մրցակցային առաջարկություններ ստանաք։ Շատ լավ, պարոն Քերոբյան, խնդրեմ, դուք ունեիք բան ոչ ասել։ Ես մի քանի բան, պարոն վարչապետ, առաջինը, լիովին համաձայն եմ պարոն Գևորգյանի հետ, նախորդ մրցույթը չի կայացել, որովհետև պոտենցիալ ներդրողները համաձայնություն չեն եկել քաղաքի հետ, թե ինչ կարելի է սարքել այդ գույքի վրա, և հաշիվանելու նաև, որ Օրբելի փողոցը նեղ փողոց է և այլն, այդտեղ նաև ենթակառուցվածքային խնդիրներ կա։ Մենք աշխատել ենք պետգույքի կոմիտեի հետ, մեր առաջարկը եղել է իսկապես, ասենք, ցանկացած այսպիսի ծրագիր սկսել հակառակ կողմից, հասկանալ որևէ գույքի լավագույն օգտագործման ձևը, կան խորհրդատվական ընկերություններ, որոնք կարող են տալ այդ խորհրդատվությունը, հասկանալ, թե այստեղ ավելի լավ բազմաբնակարան համալիր սարքել, թե հյուրանոց, թե բիզնես կենտրոն, թե որևէ, թե գործարան, և հետո արդեն պատրաստի բիզնես պրոյեկտով գնալ։ Այստեղ կա նաև մի հատ ներփություն, որ համայնքը արդեն վաճառված հողի նկատմամբ ինչ-որ շինարարական թույլտվություններ կամ ինչ-որ արտոնություններ տալու համար մեծ շահագրգռվածություն չունի, որովհետև այդ հողը արդեն վաճառվել է, իրենք իրենց 30%-ը արդեն ստացել են, բայց հակառակը, եթե համայնքը նախքան վաճառելը պետք է օշտի ինչ-որ լավարկումներով այդ գույքը, իրենք շատ մեծ շահագրգռվածություն ունեն, որովհետև ավելի մեծ գումարով վաճառքի պարագայում ավելի մեծ փող կմտնի, գումար կմտնի իրենց բյուջե։ Բացի դրանից, մենք մի տեխնիկական խնդիր ունենք մեթոդոլոգիայի հետ կապված, ըստ այս նախագծի և ըստ պետգույքի կոմիտեի, օրինակ բազմաբնակարան շենք սարքելը և գործարան սարքելը երկուսն են համարվում են ներդրում, մեր տեսանկյունից բազմաբնակարան շենքերի կառուցումը չի կարելի համարել ներդրում, որովհետև մարդիկ կարճաժամկետ ներդրում են անում, ինչ-որ բան են սարքում, հետո վաճառում են ու դուրս են գալիս, էլ, այսինքն մշտական աշխատատեղերի ստեղծում այստեղ չկա։ Մենք այս հարցը նաև ֆինանսների նախարարի տեղակալի հետ քննարկեցինք, երկուսը ոնց որ համաձայնվել ենք այդ, պետք է, որ բազմաբնակարան շենքերի կառուցումը այսպիսի նախագծերի տեսանկյունից չի կարելի ներդրում համարել, որովհետև այդտեղ ինչ-որ լուրջ արժեք չի ստեղծվում և ընդհանուր առմամբ շատ մեծ հերթ կա այն մարդկանց, ովքեր ուզում են բազմաբնակարան շենքեր սարքել։ Խնդրեմ, պարոն Ավետիսյան։ Շնորհակալ եմ։ Բայց մենակ եկեք հայեցակարգային բանավեճ չսկսենք, թե ինչ կարելի է հովանդակային բանավեճի մեջ հետ մտի, մանավանդ ես ու պարոն Քերոբյան այդ բանավեճը ամեն օր համարյա ունենում ենք հովանդակային, իհարկե կառուցողական։ Վերջի կետին դե չեմ անդրադառնա, դա գիտական նորմա, տնտեսագիտական, այդ կարծում եմ քննարկման թեմա չի կառավարության նիստում։ Պարոն Խաչատրյանի առաջարկի հետ կապված միանշանակ ընդունելի առաջարկ է ժամկետը կրճատել, բայց նաև ուզում եմ նշել, որ փաստացի ըստ էության բոլոր մրցույթի պայմանները կառավարության որոշման մեջ հիմա արդեն իսկ շարադրված են և ներդրողները պոտենցիալ հնարավորություն են արդեն իսկ ծանոթանալու մրցույթի բոլոր պայմաններին, և նաև մենք նախատեսում ենք շատ արագ հրապարակել մրցույթի հայտարարությունը և այդտեղ պրակտիկ առումով խնդիր որպես էլ չկա, բայց առաջարկ հետ ամեն դեպքում համաձայն եմ, որ նաև փաստաթղթի մեջ կարճ ժամկետ ֆիքսվի։ Շնորհակալություն։ Շատ լավ, ամփոփելով եկեք առաջինը նախ արձանագրենք, որ համեցեք մոխաճացում։ Պարոն վարչապետ, կներեք էլի մեկ լրացում։ Պարոն Ավետիսյան, տեսեք, եթե դուք արագ հրապարակեք, չէ՞, այդ պայմանները ձեր կայքում, իրավունք ունեք ըստ ներկա ձևակերպման դրանից 30 օր հետո մրցույթի ամփոփման վերջնաժամկետ նշանակեք։ Ես ասում եմ, չէ, այդպես է գրված, ասում եմ, ոչ ուշքան, ոչ ուշքան, ես առաջարկում եմ շուտ հրապարակել և պարտադիր երկար ժամկետ տալ հայտեր ստանալու համար,
Daia care vor voș, tu grec vor voș, șut, can, vațunor, petca, hrapara, kvastini, noram popec, voș, en marticov, kir, ieraș norum, cen hasunum, hait nerica asta, bați caras norum, canerica asta, caruana, masnac se mațuitin. E că e pes pohec, vor martic, caruana, mărțac sa ina aracac nerica asta, naia. Amețic. Et aracharket knerek, bas che hamadzaynem, vortev kartsumem, nae praktikan tsuits hatales, portsu tsuits hatales, vor 30 ore bavakanin, os bavara janket a hayt mshakelu ev nerkayasnelu hamar, manavand Hayastani naman poker shukayi hamar irakan, vorteg informatsian bavakanin arag a taratsvum, ev bavakanin hasaneli a u naev քանի որ գույքը նաև օտարման ցանկերում է որպես այդպեսին, մենք տարիներ շարունակ անդադ քննարկումների մեջ ենք տարբեր ներդրողների հետ, այս գույքի պարամետրերի, տվյալների եւ այլնի մասին, այսինքն կարծում եմ այստեղ ժամկետ ավելացնելու հայտարարության ընթացքի խնդրի բան չկա, կարիք չկա, մանավանդ որ փորձը եւս մի բան ցույց տալիս, որ հայտերը հիմնական ներկայացում են մրցույթի վերջին 1-2 օրվա ընթացքում, չգիտեմ, այդ մենթալից է դա ինչ որ բան։ Համեցեք բողոքից։ Ես պարոն վարչապետ ներողություն եմ խնդրում, պարոն Ավետիսյան, 5 միլիարդ դրամ ներդրում անողը կարա 10 օր ավել ունենալով ճիշտ որոշում կայացնի, որ դուք ասում եք բոլոր պոտենցիալ ներդրողները հեսա կտեսնեն այս հայտարարությունը եւ վաղը պատրաստ կլինեն առաջարկների կայացնել, ես թույլ տվեք չհամաձայնվել։ Հիմա ի՞նչ եք գործնում, եթե 30 օրով ավելի շատ ժամանակ եք տալիս, մի անգամ արենք այս ամեն ինչը, 90 օրը բաց ենք թողել, հայտ չենք ստացել։ Հիմա մի անգամ էլ կարող է 30 օրում հայտարարենք, բացման օրից մինչև մրցույթի ամփոփման օր էլի հայտ չստանանք։ Եկեք ժաման, ես էլ չեմ շարունակում, պարոն վարչապետ։ Շատ լավ, այս իգիտությունը ընդունեք առաջարկը, պարոն Ավետիսյան։ Ամփոփելով, ուրեմն առաջինը Գեոպորտալի հետ կապված այդ գաղափարը կյանքի կոչեք, սա արձանագրեք որպես հանձնարարական, հաջորդը ի վերջո մենք պրակտիկայից պետք է անենք հետևություններ, եւ այստեղ ամենատարբեր գաղափարներ հնչեցին, այդ առաջին իրավաբանական անձ մասնավորեցնելու գաղափարը պետք է շատ լրջորեն քննարկել, եւ երկրորդը, այո, նույն կոմունիկացիաների հասանելիության, եթե շինթույլտվությունը չէ, առնվազն նա պետք է էլ լավ գաղափարա, որ նախապես իմանա մարդը, այդտեղ 9 հարկանի շենք կարելիա 10, 11 թե 12 կամ առնվազն իմանա, որ կա այդտեղ սահմանափակում թե չկա, որովհետև կարող է պարզվի, որ կախված բովանդակությունից կարող են նաև փոփոխություններ լինել, եւ նաև մեր ամենակարևոր խնդիրը դրա մասին մենք խոսել ենք, որ մենք պետք է այս ցիկլը հաղթահարենք, որ մասնավորեսվան ենք դնում, չի մասնավորեսվում, հետո երկրորդ անգամ, հետո երրորդ, սա նշանակում է ինչ որ բան այնպես չենք անում, հետեւաբար պետք է խորամուխ լինենք խնդրի մեջ եւ պատշաճ լուծումներ գտնենք։ Այդ աշխատանքային քննարկենք, կորոշենք։ Ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստ ավարտված, շնորհակալություն։